Ողջույն։ Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ քաղաքագետ Ստեփան Դանիելյանին, մենք խոսելու ենք Հայաստանի ներքաղաքական խնդիրներից։ Բարև ձեզ, պարոն Դանիելյան, ես ձեզ այս տաղավարում հյուրընկալել եմ դեկտեմբերի 11-ին և միջև ձեր գալը ես նայեցի մեր հարցազրույցը, որտեղ դուք ասել եք, և դա ես վերնագիր էի հանել, որ Սերժ Սարգսյանը փորձում է իշխանության ղեկին մնալ վարչապետի պաշտոնում։ Այսօր արդեն կարող ենք չէ ասել, որ դա հավանաբար փաստ է արդեն, թեև դեռ ժամանակ կա, հրաշքներ գուցե կարող են լինել, թե ոչ։ Ես կասեի, ոչ միայն փաստ է, այլ ինքա այլ ընտրանք չունի։ Այսինքն, երբ որ հանրապետականները ասում են Սերժ Սարգսյանը այլ ընտրանք չունի, դա ոչ միայն նրա համար է, որ իրենք փորձում են շողոքորթել, այլ իրոք Սերժ Սարգսյանը իմ կարծիքով այլ ընտրանք չունի։ Եվ խնդիրը ոչ թե իր անձնական որակներն է, որ այնպես փայլում պետությունը ղեկավարել և պետք է շարունակի ղեկավարել, այլ պատճառը շատ կոնկրետ է, ձևավորված է մի համակարգ մեկ անձի վրա, այսինքն այդ անձը հանում ես, համակարգը փլվում է, և նույնիսկ ցանկության դեպքում ինքը հեռանալ չի կարող, որովհետև այդ սա ամբողջ բուրգը կփլուզվի։ Հա, այսինքն ինքը, ինչ է նշանակում ինքը չի կարող հեռանալ, այսինքն կան ուժեր, որոնք ասեն դու մի գնա, օլիգարխիան է, ով է դա։ Գիտեք ինչ, եկ հասկանանք, որ այսօրվա իշխանություն աստվածը դա տարբեր կլանային խմբեր են, հա, և տեղերում, և Երևանում տարբեր կուսակցություններ են ներկայացնում, այդ թվում նաև ընդդիմությունը, հա, այդ ամբողջ մարդկանց զանգված է նաև ուժային կառույցներ, Արցախ, որը ռազմականացված կառույց է, ոստիկանություն և այլն, և այլն, սա մի համակարգ է, և այդ համակարգը եկել է որևէ հավասարակշռության, ստատուս քվոյի, Սերժ Սարգսյանի անձի շուրջը, հա, այս համակարգի երաշխավորը Սերժ Սարգսյանն է, համակարգը իրանից ներկայացնում է հետևյալը, սա որոշակի ունեցվածքի տարբեր եղանակով ձեռքբերված բալանս է, և այդ բալանսում ամեն մեկի տակ որևէ քրեական մի պատմություն կա, հա, և այդ ունեցվածքը կամ հարկերը չեն մուծել, կամ կոպեկներով սեփականաշնորել են, այդ ամբողջը անօրինական է, և նույնիսկ որ մամուլում բազմաթիվ նյութեր են տպվում, չէ, այդ նյութերը նաև տրվում են, առհատուկ արտահոսք է արվում, որ բոլորը իմանան իրենք անօրինական դաշտում են, և այս անօրինական դաշտում գտնվող մարդկանց խումբը, որոնք նույնպես միմյանց թշնամի են և պատրաստ են միմյանցից հետագայում իշխանությունը վերցնելով վերաբախշել, չէ, այդ հավասարակշռությունը կառուցված է Սերժ Սարգսյանի անձի վրա, առաջ կառուցված էր նախագահի անձի շուրջ, նախագահը կարար լիներ Լևոն Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, հիմա դա կառուցված է արդեն վարչապետի վրա, որը արդեն անձնավորված է, որովհետև եթե Սերժ Սարգսյանը չլինի վարչապետ, նույնիսկ հանրապետական կուսակցությունում կոնսենսուս չկա, և չկա մի նախագահ, որը այդ բալանսը ապահովի, չէ, բոլորին իր տեղը դնի, այսինքն վարչապետն է լինելու, վարչապետն էլ խորհրդարանն է ընտրելու, չէ, այսինքն այլ անձ, որը այդ ստատուս կվոն ապահովի, գոյություն չունի, այսինքն Սերժ Սարգսյանը գնալու դեպքում սկսվում է այս իշխանական բուրգում քաոս, և բոլորը բոլորի դեմ են դուրս գալու, և սա ինչով կավարտվի պարզ չի, հատուկ է սարքվել այս մեխանիզմը, որ Սերժ Սարգսյանն է սարքել, որ ինքը լինի անփոխարինելի, և բոլորի համար ընդունելի, այդ բոլոր ձեր նշած ուժերի համար, որոնք նշեցիք ամեկի տակ մի քրեական բոլորի, ուզում եք դրանց անվանեք իշխանություն, ուզում եք անվանեք ընդդիմություն, այդ բոլորի համար ինքը անփոխարինելի անձ է, այդ անձի վրա է կառուցված, անձը հանում ես, համակարգը չի գործելու։ Եվ սա ինչքան կարող է շարունակվել, այսինքն ես կարող եմ մի չարագուշակ ենթադրություն անել, որ դուք մտածում եք, որ Սերժ Սարգսյանը Հայաստանում իշխելու է միջև իր կյանքի վերջին օրը։ Դա մի տարբերակ է, մյուս տարբերակը երբ որ տնտեսան փլուզումը սկսվի, հա, տարբեր պատճառներ կարող ընդունել, և դա բավականին իրատեսական տարբերակ է, երրորդ տարբերակը պատերազմական իրավիճակ, որտեղ եթե հանկարծ լինեն աստված չանի անհաջողություններ,
ապա բնականաբար նաև այս իշխանական համակարգը, իշխանական իշխանական համակարգի մեջ նաև անդիմությունը նկատի ունեմ։ Իրենք բոլորը պետք է քաղաքացիական նախազընտրեն եւ դա կլինի Սերժ Սարգսյանը, հա։ Այսինքն միջև նման տիպի ֆորս մաժորներ ինքը այդ հավասարակշռությունը պետք է փորձի պահել։ Այս նկարագրվածի մեջ ես չտեսա ժողովրդին։ Ժողովուրդը դեր չունի այս ամեն ինչի մեջ։ Ո՞ր է ժողովուրդը։ Ну, գիտեք ինչա, երբ որ ասում եմ ժողովուրդ, ինչա ժողովուրդը։ Ժողովուրդը դա մարդկանց բազմությունն է։ Ժողովուրդը դառնում է ֆակտոր, հա, որը կարող է իրավիճակի վրա ազդել, եթե ինքը ստանում է կառուցվածքային բնույթ, հա։ Քաղաքացիական հասարակություն կարող է լինել, կարող է հանրության վստահությունը վայելող կուսակցություններ, հա, որոնց հետևից տասնյակ հազարավոր մարդիկ են գնում, անձեր, հա, որոնք հանրային կարծիքի վրա ազդեցություն ունեն ձևավորելու եւ որոնք խնդիրները կարողանում են ձևակերպել եւ դրանք համոզիչ են, ժողովուրդը ընդունում է այդ խնդիրները եւ նրանց հետեւից գնում է, նաեւ կազմակերպչական առումով։ Եթե դա չկա, ժողովրդի մասին խոսելը անիմաստ է։ Հիմա մեզ մոտ ինչ է, մեզ մոտ կա ըստ էության մեզ մոտ հիմա Հայաստան երկու ազգ կա, որտե ազգը դա էթնիկ պատկանելություն չի, ազգը դա քաղաքական կատեգորիա է իր կառավարման համակարգով։ Կա այս իշխանական, հա, այդ իշխանան դիմադիր, հա, այդ ոստիկանական դատավորներ, ոստիկանապետեր, դատավորներ եւ այլն, դա սեփականատերերի դաշտն է անօրինական ձևով ձեռքբերված։ Սա մի ազգ է։ Եվ կա այն մյուս ազգը, որին մենք հիմա դուք անվանեցիք ժողովուրդ, այսինքն նրանք միմյանց հետ հաղորդակցության որևէ մեխանիզմներ չկան։ Նաեւ իշխան անորմալ իրավիճակ է, որ տարիներ ի վեր նախագահը, վարչապետը, կաթողիկոսը բաց մամուլի ասելույս չեն կարողացել կազմակերպել, որ ցանկացած մարդ երկրի խնդիրները իրենց տա, նույնիսկ հարց տալու մեխանիզմը չկա, այսինքն որևէ հաղորդակցական մեխանիզմ գոյություն չունի։ Այդ մարդուն հարց տաս, ինքը պատասխանի։ Մի երկու անգամ փողոցում բռնել են, հա, ինչ որ մարդիկ հարց են տվել եւ կուրիոզներ են առաջացել։ Հա, որը ասում ասենք եկերես տոնը փչացնում է։ Սա եւ վարչապետ, եւ նախագահ, եւ կաթողիկոս, եւ այդ պատի քաղաքապետ, եւ այդ պատի ինչի համար է, որտեւ նրանք իրար հետ կապ չունեցող ազգեր են։ Եվ արդեն այդ ազգերը դառնում են ճշնամի ազգեր։ Նրանք իրար հետ կապ չունեն։ Եվ այս ճշնամությունը եւ տարբեր ազգ լինելու գաղափարը ազգը դուք էթնիկապես մի հասկացեք, դա հաստանում է, դա քաղաքական կատեգորիա է։ Էքստրեմալ պահերին նրանք վերում են շատ վտանգավոր պայթյունների, որոնք շատ վտանգավոր հետևանքներ կարող են ունենալ։ Ձեր կարծիքով դուք բավականին այսպես հորետեսական, գուցե իրատեսական, բայց շատ հորետեսական սցենարներ նկարագրեք Հայաստանի համար։ Այնուամենայնիվ ուզում եմ ձեզ հարցնել, փոփոխություններ հասնելու, քաղաքական փոփոխությունների հասնելու, իշխանապողություն իրականացնելու ճանապարհը ո՞րն է։ Մենք գիտենք երկու ճանապարհ։ Առաջի ճանապարհը դրանք ընտրություններն են, եւ գիտենք, որ ընտրություններով ոչ միայն բան չի փոխվում, այլ ընտրություններով ամեն ընտրությունից ընտրություն, իշխող կուսակցություն շատ ավելի ձայներ է հավաքում, եւ երկրորդ ճանապարհը դա փողոցն է։ Թե մեր դեպքում ոչ ընտրություններն են, ոչ փողոցն է, կամ գուցե կա երրորդ տարբերակը, որ մենք չգիտենք։ Եկեք մի հատ փորձենք հասկանալ այսօր ինչ է նշանակում ընտրություն։ Հա, առաջ կար ազգային ժողովի ընտրություն, տեղական ընտրություններ եւ կար նախագահի ընտրություն, հա։ Այսինքն կուսակցական ընտրությունների ժամանակ դա արդեն տեղերով սերտաճած ինչ-որ կառույցներ էին, և որոշ կուսակցություններ, որոնց իշխանությունը պետք էր որպես անդիմադիր լինեն, բայց որոնք չունեին ռեսուրս, հա, նույնիսկ նրանց հետ կոալիցիա են անում եւ պետական լծակներ են տալի, որպեսզի կարողանան ձայն բերեն, չէ՞, եւ ֆինանսական, եւ այդ ադմինիստրատիվ ռեսուրսները, եւ կային տեղական ընտրություններ։ Ամենապասիվը եւ այն ընտրությունը, որի դեմ խախտ չկար, դա տեղական ընտրություններն են, որտեղ մարդիկ դեմ հանդիման տեղի հեղինակությունների, քրեական հեղին, նաև քրեական հեղինակությունների հետ դեմ առ դեմ են հանդիպում եւ իրենք ի վիճակի չեն դիմադրել։ Եվ կար նախագահի ընտրություն, նախագահի ընտրությունները ինչի էր միշտ մոբիլիզացնում, որովհետեւ կար մի համակարգ երաշխավորով, նախագահով,
եւ միշտ առաջանում էր ՀԿ համակարգ իր երաշխավորով, հա, անդեմության գլխավոր տեխնացում, որի շուրջը այս համակարգից դուրս ընթնած ու գտնվող մարդիկ միավորվում էին եւ ՀԿ համակարգ էին փորձում։ Դրա համար Սերժ Սարգսյանը վերացրեց։ Հիմա նախագահական ընտրությունները չկա եւ ես կասեմ ավելին, խորհրդարանական ընտրությունները լստեյության չկա, որովհետեւ այդ տեղական տարածքային ցուցակները ներմուծմամբ ազգային ժողովի ընտրությունները վերածվել են տեղական ընտրությունների, դիմ ընտրությունների, հա, եւ այդ տեղական ցուցակները, այդ տեղական հեղինակությունները, կրիմինալը եւ այլն, հա, եւ այդ mass-ի հետ ժողովուրդը հատկապես տեղերում չեն կարող ինչ որ բան անել, որովհետեւ դեմ անդիման իրենց արխիվին, եւ դա իրենց հարևանն է, իրենց փողոցի հեղինակությունն է, գյուղի հեղինակությունն է։ Փաստորեն ոչ միայն նախագահական ընտրություններ Հայաստանում չեն լինի, այլ արդեն չեն լինում խորհրդարանական, այդ ամբողջը դիմ ընտրություն է, հա, որը դեմ որևէ խաղ գոյություն չունի։ Այդ խաղը կարող է լինի, երբ որ համակարգը ներսից ինքը արդեն փլուզվի։ Դրա նշանները չկան։ Դրա նշանները մենք քիչ առաջ խոսեցինք, թե Սերժ Սարգսյանը միջև երբ կլինի, հա, ասենք երկրի ղեկավար։ Հիմա ինչ անել, հա, ինչ անելը, գիտեք ինչ, ես հետևյալ կերպ եմ հասկանում, ինչպես նախագահ ընտրությունների ժամանակ, երբ որ ասում է առաջանում է կար համակարգ, առաջանում է ՀԿ համակարգ իր երաշխավորի, հա, անդեմության գլխավոր, բայց այդ համակարգը նույնպես վերաբաշխման գաղափարի վրա էր գնում, այսինքն դուրս մնացածները հավաքում են, ժողովրդին ինչ-որ հույսեր են տալի, ժողովրդը մոբիլիզացվում է, բայց վերևի շերտը գալիս էր սեփականությունը վերաբաշխելու, իսկ այս համակարգում միշտ ժողովներ են լինում, չէ, գյուղապետեր, քաղաքապետեր, օլիգարխներ, եւ ասում են գալիս են ձեզ ունե զրկեն, հա։ Հիմա խնդիրը որն է, եթե Հայաստանում ՀԿ համակարգ ձևավորվի իր քաղաքական նախագծով, եւ իր քաղաքական նախագծում խնդիրը չդնի ունա զրկելու, որտեւ այդ ամեն անգամ այդ հարցը խնդիրը դնելուս մոբիլիզացիա է տեղի ունենում, այսինքն գտնվի նաև քաղաքական լուծում, որ անօրինական սեփականության դեպքում դուք շարունակել եք աշխատել, բայց լինելու է կոմպենսացիայի որոշակի մեխանիզմ, եւ քաղաքական կառուցվածք ինչպես է լինելու, հա, այդ հարաբերությունները, այսինքն դա պետք է լինի աշխարհահայացք, պետք է լինի քաղաքական նախագիծ, պետք է ընտրություններից առաջ որոշակի հիմնարար օրենքների փոփոխությունը դրվի, որոնք վիճակ են փոխելու երկրում, դա քաղաքական նախագիծ է, մեծ հաշվով կարող ենք անել, որտեղ նայեք, բոլոր նորմալ երկրներում, բոլոր կուսակցություններում լինում են դեմքեր, հա, ասենք քաղաքական տեխնոլոգներ, փիլիսոփաներ, որոնք աշխարհն են նկարագրում, երկիրն են նկարագրում, տնտեսության հեռանկարը, աշխարհի հեռանկարը, ռեգիոնի հեռանկարը, պատերազմական վիճակը, եւ պրոգնոզներ են անում, եւ առաջարկ են անում հանրությանը, հա, այսինքն դա ինտելեկտուալ աշխատանք է տեղի ունենում, հետո այդ աշխատանքը ներկայացում է ժողովրդին, որ գիտեք ինչ, վիճակը սա է, պատճառը սա է, սրա վերջը վատ է, մենք առաջարկում ենք սա, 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 եւ մենք սրանցից տարբերվում ենք, եւ այդ տարբերվելը երաշխիքներով պետք է լինի, հա, այդ մեկ ղեկավար, մեկ առաջնորդ, սա բավականին երկար խոսակցություն է, այսինքն քաղաքական նախագիծ պետք է դրվի սեղանին եւ հանրությանը այդ նախագծի շուրջը համախմբել եւ նաեւ ոգեվորել։ Հայաստանում դա չի լինում, Հայաստանը մի շանսնավորված է եղել եւ կուսակցությունները ստեղծված օրվանից մի քոքի են, հա, իշխանական թե դիմադիր, քննադատությունը անձնական է, այս անձը գնա ամեն ինչ լավ կլինի, բայց խնդիրը անձը չի, խնդիրը Սերժ Սարգսյանը չի, խնդիրը Սերժ Սարգսյանը այս ամբողջ արատներով համակարգը կարողացել է մոբիլիզացնել եւ դառնալ միակ երաշխավորը։ Սերժ Սարգսյանը այս արատավոր, այսպես մի մեխանիզմի երաշխավորն է։ Իհարկե, Սերժ Սարգսյանի բոլորը Սերժ Սարգսյանի շուրջը միավորվել են, իրենց ունեցվածքը, իրենց ազդեցությունը, իրենց պետական բյուջեից, հանրային սեփականությունը, որը վերցրել են կամ ցանկանում են վերցրել, այդ դա երաշխիքների համար, եւ Սերժ Սարգսյանը փայլուն դա իրականացնում, այսինքն խնդիրը անձը չի։ Ընդդիմությունը կամ ընդդիմության մի հատվածը խորհրդարանում ներկայացված ընդդիմադիր ուժերի բլոկի մի կուսակցություն քայլարշավ է սկսել քաղաքացիական պայմանագիրը Նիկոլ Փաշինյանը,
Եվ իմ կարծիքով, գուցե ես սխալվում եմ, իմ կարծիքով շատ հասկանալի գոնե իմ համար բան է, ասում, ասում, տեսեք ժողովուրդ, դուրս եկեք փողոց, մենք դառնանք 10 հոգի, հետո 10,000, հետո 100,000, եւ մենք կկանխենք Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալը։ Ուզում եմ հետեւյալ հարցը տալ. Մարդկանց փողոց դուրս գալով հարց կլուծվի, մի կողմ եմ դնում, դուրս կգան, դե դուրս չեն գա։ Եթե 100,000 մարդ է դուրս գալիս փողոց եւ արգելափակում է, ենթադրենք, ազգային ժողովի շենքը, պարալիզացնում է, փողոցներ է փակում եւ այլն եւ այլ, դա ճանապարհ է, թե ճանապարհ չէ։ Ուրեմն, եթե մենք նայենք այս 25-30 տարվա պատմությունը, անկախ Հայաստանի, երբեք ընդդիմությունը, նույնիսկ փողոցներ փակելով, շատ մարդ հավաքելով, իշխանությունը փոխել չէր կարողանում, բայց իշխանությունը տրանսֆորմացնել, միշտ կարողանում էր։ Եկեք հիշենք հենց թե 92 թվականը, 91 թվականը, հա, երբ որ ընդդիմությունը ազգային դաշինք ստեղծեց, փողոցները փակեց, նախագահի նստավայրը, նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն էր, իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանը մնաց իշխանության, բայց ընդդիմությունը վերցրեց պատասխանատվություն, պատերազմի ժամանակ պաշտպանության նախարար նշանակվեց, չէ՞, Վազգեն Մանուկյանը, ճիշտ է։ Նայեք, 96 թվականին տանկեր մտցվեցին, ուժային ճնշվեց, բայց 98 թվականից 96 թվականի պատճառով Լևոն Տեր-Պետրոսյանը ստիպված հրաժարական տվեց եւ այն ժամանակվա վարչապետ, հետո նախագահ Քոչարյանի շուրջ ովքեր էին միավորված, 96 թվականի ընդդիմությունը, ԱԺՄ, Դաշնակցություն եւ այլն, եւ այնտեղ մանր-մունր կուսակցություններ, այսինքն 96 թվականի այդ փողոց փակողները իրենք մտան իշխանության։ ԱԺՄ-ն անկանոն ճիշտ չէ, որ ԱԺՄ-ն Լևոն Տեր-Քոչարյանի կողքին էր, ես ուղղակի հիշեցնեմ, ԱԺՄ-ն այդքան էլ հավանաբար ես հիշեցնեմ 90 որտեղ ինքը Վազգեն Մանուկյանը մասնակցեց 98 թվականի ընտրությունների եւ հավաքեց ձայների 12 թե 13%, ես դա լավ եմ հիշում։ Իսկ ով էր սեփականության վարչության պետը, նախարարության? Դավիթ Վարդանյանը։ Դավիթ Վարդանյանը, որտեղ լծվել են ԱԺՄ-ականները, որտեղ ինչ էր կատարվում սեփականության, չէ՞, շատ հետաքրքիր նյութեր կան այն ժամանակվա թերթերը, իհարկե իշխանություններ, նաեւ բազմաթիվ, Տիգրան Սարգսյանը դարավ բանկերի այդ ասոցիացիայի նախագահ, հետո կենտրոնական բանկի նախագահ, իսկ եթե Վազգեն Մանուկյանը հաղթեր, ով էր լինելու վարչապետ 96 թվականին, Տիգրան Սարգսյանը, չէ՞, հետո դարձավ վարչապետ նա, հա, հետո դարձավ, բայց գնաց դեպի ճանաչումը, շատ ներողություն, կենտրոնական բանկի նախագահ էր եւ սաղ տնտեսական այդ ֆինանսավարկային քաղաքականությունը ինքեր որոշում, շատ ներողություն, այսինքն ես կրկնում եմ, ԱԺՄ-ն մտավ կուսակցություն, իշխանություն, նույնը նաև հետագայում էր, հա, որ մենք տեսնում ենք հիմա, եկեք վերադառնանք հիմիկվա խոսակցությանը, եթե փողոցում մարդիկ հայտնվեն, իհարկե իրավիճակը կփոխվի, իհարկե հնարավոր է հասնել, որ նույնիսկ Սերժ Սարգսյանը չլինի վարչապետ, որտեղ նույն ինքը Սերժ Սարգսյանը վստահ չի իմ կարծիքով, եւ նույն հանրապետականների մեջ բազմաթիվ մեծ դժգոհություններ կան, եւ նույնիսկ Դաշնակցությունը արդեն հասկանում է, որ ինք հաջորդ փուլում չի լինելու, որտեղ Դաշնակցության վերջն է, հա, ուցե հաջորդ անգամ խորհրդարանը վեր չլինի, եւ դեռ վեճերը հիշում եք, հա, եւ հիմա եթե բարգավաճը կոալիցիայի մեջ մտնի, բարձ չի Դաշնակցության ընդհանրապես ինքը դեռ ինչ է անում, հա, եւ շատ լծակներ կորցնելու։ Այս այդ մարդիկ մտածում են լծակներով եւ փողով, իրենք այլ արժեքային համակարգ չունեն, հա, ուզում եմ ասեմ, ճիշտ կազմակերպման դեպքում իհարկե արդյունք կլինի, իսկ եթե Սերժ Սարգսյանը չլինի վարչապետ կամ արդեն թուլացած կա վարչապետ, դա արդեն այս համակարգի, եթե ամենավատ տարբերակը մի կողմ դնենք փլուզում, ապա ակտիվ տրանսֆորմացիան կսկսվի, եւ նույնիսկ այդ խորհրդարանի հանրապետական պատգամավորները, չէ՞, նույնիսկ են գործարարներ, տեղական հեղինակություններ եւ այլն, իրենք արդեն կզգան իրենց մազնդատի հզորությունը եւ պարլամենտում իրոք կարող են շատ լուրջ դեպատներ գնան, լուրջ փոփոխություններ լինեն, այսինքն այս առումով պետք է չի նայել հենց որ հավաքվեց ժողովուրդ, հետո ինչ է անելու, հա, այդ միշտ իր ազդեցությունը թողում է եւ տրանսֆորմացիաներ է տեղի ունենում։ Եվ վերջին հարցը, ինչ է անելու նախագահ Սարգսյանը, նկատի ունեմ
խորհրդանի կողմից ընտրված Մեծ Բրիտանիայից Հայաստան ժամանած Սարգսյանը, ինչ է անելու Արմեն Սարգսյանը, որն է նրա դերը այս քաղաքական այս պատկերի մեջ։ Ու երևի իր դերը տնտեսական ոլորտում դրսի ունեցված կլեգիտիմացնելը որոշ մարդկանց, որտեղ մենք տեսնում ենք, թե նույն Բրիտանիայում իսկ բրիտանյան օֆշորային հիմնական օֆշորների իրական վերահսկողն է, հա, դա ունի Կիպրոսում, Պանամայում եւ այն ջան, դա բրիտանական համակարգ է։ Եվ այնտեղ քաղաքականություն է փոխվել, նաեւ հենց վերջերս, հա, երբ որ իրենք կարող են առանց դատարանի որոշում իրենց որ կարծիքով կասկածել գումարները, չէ, սկսեն, ասենք, ինչ որ գործընթացներ սկսել։ Դուք պատկերացրեք ամբողջ աշխարհի Սարգսյանները ինչեր ունեն, հա, այդ բանկերն, այսքա դա վերահսկողություն է եւ իրենք օրենքից դուրս են հայտնվում։ Եվ այստեղ ինք կարծիքով Արմեն Սարգսյանը հենց դրա համար է եկել եւ ինչ որ բիզնես ծրագրեր արդեն նախագահի կարգավիճակով, ինքնուս խոշոր պրոյեկտներ երեւի ոչ միայն Հայաստանի հետ կապված, հա, որպես միջտորտ կազմակերպիչ, այսինքն ուղղակի այդ մարդու ստատուսն է բարձացվել իր նախկին գործունեության համար, որոնք մեծ մասամբ Հայաստանի հետ քիչ առնչություն ունեն։ Համենայն դեպս ես այդպես եմ հասկանում, կարող է սխալվում եմ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի քաղաքագետ Ստեփան Դանիելյանի հետ, շարունակեք հետևել CivilNet-ին։